Չէ։ Միշտ Բիժին-Բիժիմը զվարճանքների այգում էր, այդ ժամանակ Բայսը կարդում էր իր նոր հակասալյուկ գիրքը, և նա հասցրեց սովորել մեկ գաղտնի շարժում, որի անունն էր «Բայսիկլ», և հասցրեց սովորել սալյուկների մասին որոշ տեղեկություններ։ Վերջ, շեֆ ջան, մենք արդեն հասանք, կարող եք իջնել ավտոմեքենայից։ Բայց ասեք, որ հավես էր այսօր։ Հա, շեֆ ջան, հավես էր։ Ուղղակի սաղ էդ եղանակն էր։ Եթե եղանակը լավ լիներ, մենք էլի կմնայինք։ Տո չէ, էլ հետաքրքիր չէր։ Սաղ կարուսելները նստել ենք, դե մի երկու այգիները գնացել ենք, դաժե պոնչիկ-մոնչիկ ենք գնացել։ Էլ вообще հավես չէր, тем более արդեն մտածավ։ Հա, ճիշտ եք, շեֆ ջան, ճիշտ եք։ Դե ես արդեն երթամ երևի, հա, Լիգուշը թող ձեզ ուղեկցի պալատ։ Հա, Սինյուշ ջան, դու կարող ես հանգիստ գնալ քո տուն։ Պարոն Բիժին-Բիժիմ, հա, Լիգուշ, կարելի է Սինյուշին մի բան ասեմ, նոր երթանք։ Լավ, բայց մենակ արագ, ես ժամանակ չունեմ, սառնամանիքին դիմում։ Ճիշտ այդպես, շեֆ ջան։ Լսի, Սինյուշ, ես նախօրոք պատվիրել եմ երեք հարգանի ճոխ ու շատ համով տորթ։ Էդիկ Աննան վերցրել է, հիմա իրանց տունն է։ Սիլսն ու Բայսը տունը զարդարել են, սիրուն ծրել են, իսկ ես չներ եմ։ Էս բարեկամներին զանգել են կորած, էս բարեկամներն է եկել են դաժե իրանց տուն։ Միս հատս ինչ է, Բիժին-Բիժիմ, պարոն Բիժին-Բիժիմի ծնունդն է։ Մենք պիտի երթանք իրեն սյուրպրիզ անենք տունը։ Դու կգա՞ս մեր հետ։ Հա, բա անշուշտ չեմ գա։ Դիկ իմ պարտականությունս է, ես չեմ կրնա ներկա չլինեմ էդ տոնին։ Հա, ճիշտ ես, Սինյուշ, պրոստը ամոթ է, դատարկ ձեռներով երթաս։ Գնա էս դեմի խանութից մի բան առ, արի, ամոթ է դատարկ ձեռներով։ Ճիշտ ես, Լիգուշ։ Լավ, դե ես երթամ էն դեմի խանութը, դուք է գնացեք վերև։ Լավ, գնացինք, պարոն Բիժին-Բիժիմ, գնացինք, գնացինք։ Երբ Բիժին-Բիժիմը մտավ տուն, անակնկալի եկավ։ Շնորհավոր, Բիժին-Բիժիմ, շնորհավոր, շնորհավոր։ Էս ո՞ւր էիր կորել, Բիժին-Բիժիմ, ոչ կզանգես, ոչ կգրես, կորել ես, վերջին անգամ 10 տարի առաջ եմ քեզ տեսել։ Էլ մի, չեմ կորել, դե պրոստը ձեզի մոռացել էի։ Ի՞նչ է։ Լավ, հեչ, կարևոր չէ։ Արեք, ավել լավ է էս տորտը կտրենք, որովհետև սովից մեռնենք։ Հա, հա։ Պապ, բայց մենք քո ծնունդը պետք է նշեինք ռեստորանում։ Հա, բայց եթե պետք է նշեինք ռեստորանում, դե հավաքվանք, էլ ում կսպասեք։ Գնացինք։ Բիժիմ, Բիժիմ, ախպերս, թող քո կյանքը աղիների պես երկար եղնի, շատ երկար։ Մերսի, մերսի։ Թող քո կյանքի բոլոր անհաջողությունները ջրի պես հոսեն ու գնան։ Մերսի, մերսի։ Թող, Բիժիմ, Բիժիմ, թող քո մահը շտապօգնության ավտոմեքենայի պես ուշանա։ Հա, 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 հա։ Ինչ է։ Ինչի՞ր։ Հեչ, հեչ, հեչ։ Հեյ, սպասիր, սպասիր։ Դու քո շարժումներով, ձևով և չափով ինձ նմանեցնում ես սալյուկի։ Դու 100%-ով սալյուկ ես։ Դա ի՞նչ սալյուկ։ Սալյուկը դու ես, սալյուկ չեմ։ Տո դու 100% սալյուկ ես։ Տո կսեմ, ես սալյուկ չեմ։ Էլ մի 100%-ով սալյուկ ես։ Ես գրքիս մեջն եմ կարդացել։ Տո իշ գիրք, իշ բան։ Ի, նախ հետս պես չխոսաս։ Դե չէ, ինչ, Ինձ կասկածանքի տակ չդնես։ Է, ես սայլուկ չեմ։ Հասկացա՞ր։ Սպասեք, սպասեք, էս ի՞նչ է եղել էստեղ, էս ի՞նչ կռիվ է։ Ի՞նչ կկատարվի, լը բացատրեք մեկը։ Ինքը ինձ կասկածեք է որպես սայլուկ, կսե ինչ որ գրքի մեջ է կարդաց այդպես բաները։ Բայց դու էլ ում կտեսնես, բանը, սայլուկի տեղ կդնես, էդ քու գրքովդ լրիվ գժվել ես, մեզ չեն ես վերցնում քու ձեռիցդ։ Այլի, ճիշտ կսե մարդը։ Յա, սիս, էս իմ ինձի պաշտպանելու փոխարեն այսօր կպաշտպանես, հա՞։ Ուֆ, լավ էլի, մե բուրը մազգենք, արեք չկռվինք։ Է, բայց բայսը մի կողմից ճիշտ է։ Տակ, հələ սպասեք։ Ոյ, այնք, էս ինչ կկատարվի ստեղ, հələ ինչ կկռվի, ի՞նչ կղժակ։ Ինքը էս բայսը ինձ կասկածեք է որպես սայլուկ։ Ես զվարթ եմ, կսե ինչ որ գրքի միջից այդպես բան եմ կարդացել։ Լավ, ես սայլուկ եմ, դուք ճիշտ եք, դուք ինձ, ես բռնվա, բայց հիմա սայլուկների կառավարիչը կգա և ձեզ շատ լավ վատ կլինի։ Սայլուկները սկսեցին տարածվել ամբողջ ռեստորանում և փչացրեցին Բիժին-Բիժիմին ծնունդը։ Բիժին-Բիժիմ, եթե դու հենց հիմա չտաս և չհանվես, ես Աննային կկրակեմ։ Հասկացա՞ր, քաղաքդ մեզ տու, թե չէ կկրակեմ նրան։ Ինչ ըխտե քաղաքը ձեզի տամ։ Հələ արագացրեք, հələ այդ զենքը գցի վար, արագացրու։ Ես քեզ ոչ մի քաղաք պիտի չտամ։ Լավ, Բիժին-Բիժիմ, հասկացանք, չես տա, մի տուր։ Զատո Աննային կու տաս մեզի։ Ինչ է, հələ զենքդ վար դիր։ Ի, չկրակես։ Փորձվե կրակել ես։ Կրակեմ։